Երինջի բուժիչ հատկությունները։ Փույս, որը հարուստ է A, B, C և e, վիտամիններով, հանքանյութերով, այդ թվում մագնիումով, ցինկով, երկաթով, կալցիումով, այն օգտագործվում է ռեսպիրատոր հիվանդությունների դեպքում, օգնում է ամրացնել իմունային համակարգը կանխարգելում է վարակների առաջացումը։ Ամենօր եղինջով թեի օգտագործում է կոքնի մակրել օրգանիզմը կանխարկելել երիկամներում քարերի առաջացումը։ Պերականգնում է 마σκը։ Եղինջը սովորաբար օգտագործվում է 마σκի վերին շերտի մաքրման համար։ Օգնում է կանխարգելել ալերգիան, մշտիկների առաջացումը։ Եղինջի թուրնոռը վանդածքում 3 անգամ քսեք դեմքին կամ parbերաբար դրանով լվացեք 마σκը։ Օգնում է մաքրել արյունը։ Այսboys նոկնում է մաքրել արյունը, կարկավորել արյան մեջ շաքարի մակարդակը։ Օգտակար է շականակագեղձին։ Օգնում է պայքարել այտուցների դեմ։ Եղինջն օգտակար է նաև մազերին։ Այն սնուցում է գլխամաշկը, ապահովում թեփի առաջացումից կանխարգելում մազաթափությունը։ Եղինջը եփուկի բարերաբար օգտագործում է զգալիորեն բարելավում է շաքարակտոզ հիվանդների վիճակը, բույս, որը կօգնի ազատվել բազմաթիվ առողջական խնդիրներից։ Բուժման նպատակով օգտագործվում են եղինջի տերևները, ծաղիկներն ու արմատը։ Չոր հումքի պատրաստման ժամկետը 2 տարի է։ Եղինջը, որպես դեղաբույս, հնուցիվեր հայտնի է մարդկությանը։ Բույսի տերևներն ու սերմերն օգտագործել են գլխուղեղի ախտահարումների, քթային արնահոսության, աตาների հիվանդության, բրոնխային астմայի եւ շնչուղիների բորբոքումների ժամանակ, հաճախ զուգակցելով մեղրի եւ ուրոշ դեղաբույսերի հետ։ Օկտագործվել է նաև բորբոքային ուռուցկները, թոքային հիվանդությունները, արգանդի արտանքածությունը, բուժելու որովայնի վկնածությունը վերացնելու համար։ Նշվել է նաև եղընջի օկտակարությունը, ջրգողության եւ մաշկային խոցերի դեպքում։ Հայկական ժողովրդական բժշկության մեջ բույսի հյութը կարեջրի հետ խառնած օգտագործում են հազն ու ատամնացավը հանգստացնելու, խորխը արտազատելու նպատակով։ Քիտնականները հիմնավորված են, որ դեղաբույսի մեջ առկա կլորոֆիլ նշտված է օրգանիզմի տոնուսավորող եւ ախտանոց հատկություններով։ Այն ակտիվացնում է հիմնական մետաֆոխանակությունը, արգանդի աղիքների սիրտանոթային համակարգի եւ շնչարական կենտրոնի տոնուսը։ Տերևներից եփոք պատրաստելու համար 15 գրամ հունկը 200 մլ mm ջրի մեջ եփում են 10 րոպե։ Ընփում եկական ճաշի գդալ օրական 3 անգամ։ Արմատից սերմերից եփոք պատրաստելու համար հավասար չափերով խառնածունքից վերցնում են 15 գրամ 20 րոպե եռացրում 200 մլ ջրում, խամում, հովացնում եւ Ընփում միանը բաժակ երկուսից 3 ճաշի գդալ։ Տարախակալած verkin dnumen terevahyutov turchats lat kam terevaphosin anmichapes tsanumen verki vra Երբ եղընջի հյութով թրճած վիրակապը դնում են արունահոսող 벽ի վրա, արունահոսությունը դաթարում է, գլխի մազաթափության, թեփոտման եւ ճարպարտա- ճարպարտadrության ժամանակ շապատը 3 անգամ գլուխը լվանում են հավամրքու, գայլուկի կորների, երատուկի եւ եղընջի արմատների թունտ եւ փուկո։ Մազաթապության դեպքում 100 գրամ տերևը լցնում են 0.5 լիտր ջրի եւ 0.5 լիտր քացախի խառնուրդի մեջ եւում 30 րոպե, ապա քնելուց առած դրանով լվանում գլուխը։ Հոդացավերի ժամանակ յեգինջով խայթում են մարմնի ցավոտ մասերը։ Յեգինջի եւ հոգի բարբերաբար օկտագորվում է, զգալի օրեն բարելավում է շաքարակ, շաքարախտով հիվանների վիճակը։ Դրա մատղաշ ընձյուղներից ու տերևներից բաղկանան պատրաստում են ափուր, տերևները թթու են դնում։ Կովկասում յեղին շն օգտագործում են որպես համեմունք։ Բույսը սանդարության մեջ չի ծիզիչում լոբազմիներին, թարմ ընձյուղներ նուտում են նաև դրանց վրա՝ աղ լցնելով եւ թեթևակի դրօրելուց հետո։ Ցողուններից պատրաստում են բալսշորակթել, թուղթ եւ պարան, տերևներից կանաչ իսկ կողճամարմատից դեղին ներկ։ Եղինջը կօգնի ձեզ ազատվել բազմաթիվ հիվանդություններից։ Եղինչը, որն ունի 60-ից 150 սանտիմետր բարձություն, աճում է ամենուրեք, խոնավ եւ օրգանական նյութերով հարուստ հողերում։ Այս բույսը բացի խոհանոցում բուժական նպատակով օգտագործում են տերևները, որոնք հավաքում են բույսի ծաղկման շրջանում։ Եղինչի տերևները կարելի է չորացնել եւ պահել հետագա օգտագործման համար, որը կատարվում է բացօթյա լավ կամ հարվող տեղում։ Պահում են տուփերի կամ թղթե տոպրակների մեջ։ Այս դեպով այն սննդիա երկու տարի յեղինջ ունի արտահայտված արյունահոսության դաթարեցնող հսվածքերի ամբողջականությունը վերականգնող միզամուղ հակատենդային խորխաբեր ազդեցություններ ինչպես նաև աչքի ինքնող լույզավական ցավազերգող հատկություններ այս առումով դեղաբույսը օգտագործվում է արգանդային երիկամային աղիքային թոքային արյունահոսությունների ժամանակ այն լավ միջոց է սպի Սփյատող werke-ի բուժման դեպքում վաղուց իվեր բույսի ծերեվները եւ արմատները ժողովուրդը օգտագործել է հազի միզակապության բարձր ջերմությամբ ընթացող բորբոքային հիվանդությունների դեպքում։ Բույսի օկտակար հատկությունները թույլ են տալիս այն օգտագործել սակավարության, մկանային եւ հոդային ռեմատիզմի, աշկային էկզեմաների, գլարթի եւ լեղաձորանների մարսողության խանգարումների, ստամոքսից հավերի ժամանակ։ Գերակրող մարը խորթ է տրվում խմել այս բյուսի թուրմը, որպես կաթնարատացնող միջոց։ Տերևներում հայտնաբերված են վիտամիններ ก, ց, բ խումբ, կարոտին, կարիտոնիդոտներ, պանտոթենթթու, ինչպես նաե մժնաթթու, քլորոֆիլ։ 100 գրամ յաղինջը պարունակում է 0.5 գրամ ճարպ, 3.7 գրամ սպիտակուցներ, 3.1 գրամ արաթել, 5.4 գրամ աացօջրեր։ Պտուղները պարունակում են ոչ 32.5% ճարպային։ Բույսի մัทքաշ տերևները երկու անգամ ավելի շատ վիտամին են պարունակում, քան հաղարջի պտուղները, իսկ կարոտինի պարունակությամբ յաղինջը կերազանցում է գազարին, թրթնջուկին եւ չիչխանի պտուղերին։ 4 թեյի գդալ մանրացրած, չորացած թփերը 1 բաժակ герման ջրում թրմել օրական ճափով, խմել օրական 3 անգամ, ուտելուց կես ժամ առաջ։ Ամեն անգամ ջրաթուրմի 1/3 մասը։ Արտակին օգտագործման համար ջրաթուրմը պատրաստվում է նույն կերպ, բայց վերցվում է չորացված տերևների կրկնակի դեղաչափ, այսինքն 8 թեյի գդալ 1 բաժակ герման ջրում։ Վերցնել 50-ից 60 գրամ հુંկ, իեռացնել 1 լիտր ջրում 30 րոպե, խմել օրական 3 անգամ, 1-ական բաժակ։ Լավ միջոց է աղեստամոքսի համակարգը հանգստացնելու համար։ Գյուղիջը լայն quirrություն ունի բուժական տարբեր հավաքների մեջ, նախատեսված տարբեր հիվանդությունների բուժման համար։ Երինջը ունի նաև հակացուցումներ։ Գերիկամային հիվանդության, արթրոսկլերոզի, հիպերտոնիայի դեպքում, ինչպես նաև նրանց, որոնց արյունը խիտ է, ղիներին հակացուցվում են նաև այն հաբերը, որոնք ղինջի հիմքով են պատրաստված, քանի որ այն արագացնում է ցննդաբերությունը։ Կարիզն օգտագործվում է անեմիայի դեպքում, խորրտը տրվում խնդիրների դեպքում, որոնք կապված են օրգանիզմում միզաթթվի բարձր մակարդակի այդ թվում հոդատաբի հետ։ Պույսն օգնում է իջեցնել արյան մեջ խոլեստերինի մակարդակը, ինչպես նաև ապստամնեն լյարդի նյութափոխանակության համակարգի առողջությունը, արագացնել նյութափոխանակությունը, լավացնել աղիների անցանելիությունը, լավացնել արյան շրջանառությունը, նպաստում է օրգանիզմից ավերորթ թերուկի տոքսինների դուրսբերմանը, օգնում է փորուծության դեպքում, օգտագործվում է քթից արնահոսության դեպքում, արնահոսությունը դադարեցնելու նպատակով։ Օգնում է պայքարել դիաբետի, անեմիայի դեմ։ Եղինջն օգնում է պայքարել նաև մի շարք մաշկային խնդիրների դեմ, այդ թվում բշտիկներ, էկզեմա, հերպես, կարմրացություն։ Եղինջն օգտագործվում է նաև մազերի հետ կապված խնդիրների դեպքում՝ թեփ, դեպ, սեբորեա, մազաթափություն։ Ինչպես օգտագործել յեգինջը՝ բաղադրիչներ. 3 թեյի գդալ յեգինջի չորացած արմատներ, 1 կես լիտր ջուր։ Յեգինջի դերևների վրա եռացրած ջուր լցրեք, թողեք 10 րոպե։ Երինջով թե, անեմ թեի, անեմիայի դեմ 1 թեի գցալ եղինջի տերևների վրա 1 բաժակ երմանջուր լցնել եւ ծրմել 5 րոպե, կամել եւ որվա ընդաձքում խմել փոքր կումերով հետեւյալ կեր. առաջին օրը 1 բաժակ թե, երկրորդ օրը 2 բաժակ, երրորդ օրը 3 բաժակ։ Հաջորդ 7 օրվա ընդաձքում օրական 3 բաժակ։ Դրանից հետո քանակ նստիճանաբան նվազեցնել։ Կուրսից հետո երկու շափաթ դաթարտալ եւ կրկնել նույն սխեմայով։ Այլան ցուցանիչների կարխավորումից հետո խմել օրական մեկ բաժակ թեյ։ Այլան մեծ շաքար նվազեցնելու համար երկու ճաշի գդալ չորացած յեգինջը խառնել մեկ բաժակտակ մածունի հետ եւ ընդထունել ուտելուց առաջ։ Բուժման ուրսը երկու շափաթ է։ 10 օր դաթարից հետո կարող եք կրկնել ուրսը։ Յեգինջի սերմերով բուժում։ Երկու բաժակ մածուն Մեկից երկու աճի գթալ յեգինջի սերմ։ Սերմերը լցնել լվացուների մեջ եւ թողնել 20 րոպե։ Ընդունել օրվա ընթացքում։ Այն ցուցանիչների լվացման համար անհրաժեշտ միջոցի երկարաթև ընդնում։ Զգուշացում։ Եթե դուք ունեք որևէ առողջական խնդիր, խնդրում ենք դիմել մասնագետ բժիշկների։ Յեգինջով տնային միջոցներ մազերի աճի համար։ Կանաչին ժամանակներից եղինջն օգտագործել են մազերն ամրացնելու համար։ Այս բնական միջոցը մազերի խնամքի ամենաարժունավետ ու հասանելի տնային միջոցներից է։ Եղինջն օգտագործվում է մազերի աճը խթանելու եւ նրանց փայլ ու առողջ տեսք հաղորդելու համար։ Եղինջի թուրմ մազերն ամրացնելու համար։ Մազաթապիուսը կանխելու եւ մազերն ամրացնելու համար կարելի է եղինջից թուրմ պատրաստել։ Եղինջի տերևները 1 բաժակ ջեռած շիրով 40-ից 60 րոպե թրմեք։ Էտո կամեկ այն եւ յուրաքանչյուր անգամ գլուխը լվանալուց հետո դրանով ցողեք մազերը։ Եղինջի թուրմին կարող եք մի փոքր խնձորի քացախ ավելացնել։ Այդ դեպքում մազերը ոչ միայն առողջ ու ամուր կլինեն, այլ հրաշալի փայլ կունենան։ Եղինջի թուրմ մազերի աճը բարելավելու համար 1 ճաշի գդալ 400-ած եղինջի մանրացրած տերևների եւ 1 ճաշի գդալ եղինջի արմատի վրա 1 բաժակ ջուր լցրեք։ Կաթսան դրեք գրակի վրա եւ թողեք 30 րոպե եփվի։ Հետո կամեք։ Սառեցրեք թուրմն ու քսեք մազարմատներին։ Մազերը պետք չէ լվանալ։ Առանձեಷ್ಟե միայն փաթաթել սրփիչով։